Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի դուստը, երգչուհի Անգելինա Գասպարյանը ակտիվ է Instagram-յան հարթակում, նա ժամանակ առ ժամանակ սթորի բաժնում հարցապատասխան է կազմակերպում հետևորդների հետ, որի միջոցով էլ շփվում է։ Այս անգամ հետևորդներից մեկը նրան հարց է ուղղել. Ինչն է ձեզ մոտիվացնում, ինչպես անել, ոչ կոտրվեն, Անգելինան հարցին հետևյալ կերպ է պատասխանել. Անկեղծ ասած, ես եթե ինչ-որ նպատակ եմ դնում, աշխարհն էլ շուռ գա, չեմ հանձնվի, ես միշտ հասնում եմ իմ բոլոր նպատակներին ու ցանկություններին։ Ուղղակի մի պահ պատկերացրեք այդ պահը, երբ ձեր երազանքը կատարվել է ու այդ կլինի ձեր մոտիվացիան։ Ավելենք, որ ավելի վաղ նրա հետևորդներից մեկը հարցրել էր, թե ինչպես պետք է անել, որ քննադատությունը կարողանա թեթև տանել։ Ի պատասխան երկչույին ասել էր, հա, բայց ինչի է լավը, որ քննադատում են։ Ուղղակի ես փոքր տարիքից երգել եմ, սովորել եմ քննադատության։ Աշխարհի տակի դեբիլություններ ասել են, ինձ մեկա, ու եթե քո մասին խոսում են, ուրեմն կամ քեզանից վառված են, տենց հանգստացնում են իրանց կամ էլ նախանձում են, որովհետև իրենցից լավն ես, գրել է երկչույին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։